Ռուսաստանի տարածքից Pan-Armenian TV-ի բոլոր նախագծերը ավելի հեշտ եւ արագ կարող եք դիտել Վկանտակտեում։ Pan-Armenian TV-ի պաշտոնական էջում։ Մենք արդեն Վկանտակտեում ենք։ Ռուսաստանի տարածքից մեզ կարող եք դիտել Pan-Armenian TV-ի պաշտոնական էջում։ Բաչ թողնեք։ Ինչի համար ես էլի եկել, արա։ Ինչ ես ուզում, չգիտես։ Այն փողերի համար, որ ես տան մեջ ա։ Էդի փակեցինք պրծանք, ուրիշ։ Այդ թեման փակած չի։ Լսի հովոք ես քանի անգամ նույն բանը կանանք բացատրենք, նորմալ մարդկային լեզվով։ Պարտադիր ուզում ես ինչ-որ վատ բանի հասնես։ Ես իմ ասելիքը ասեցի։ Դե ուրեմն թող գնա, մենք էլ մերը ասեցինք։ Այս տան մեջ փող կա։ Գոր։ Դու ինչ ես անում ստեղ։ Մեր խոսակցությունը կիսատ մնաց։ Ես քեզ ամեն ինչ արդեն ասել եմ։ Ինչ ա կատարվում, գորեսով էր քեզնից ինչ էր ուզում։ Դու զանգել էիր ինձ անհարմար էր, որ պատասխանեի, ասա տեսնեմ ինչ ա եղել։ Ու դու դեռ ինձ ես հարցնում ինչ ա եղել։ Էս ինչ ա եղել, Գոր։ Տեսա, որ կռվում էիք, ինչ էր ուզում քեզնից։ Ցավում ա։ Գոր, բա որ ես հանկարծ ուշ հասնեի, բա որ ես չգայի, ինչ էր լինելու այստեղ, ես ինչ էի անելու։ Եթե անգամ մի բան լիներ, հետո ինչ։ Ոնց թե հետո ինչ։ Ոնց ես այդքան հանգիստ ասում հետո ինչ, տեսնում ես ինչ անհանգիստ եմ, իսկ դու Ինչի ես ժպտում, Գոր։ Ես այսքան անհանգիստ եմ, դու ժպտում ես։ Ինչ էր ուզում քեզնից։ Չգիտեմ, քեզ հավատամ թե չէ։ Ինքդ էիր ասում, որ ուզում ես, որ քեզնից հեռու մնամ։ Իսկ դու ինչի ես իմ ամեն ասածը լուրջ ընդունում։ Պետքա չընդունեի։ Դու էիր ասում, որ բարկության պահին ասում ենք բաներ, ինչը իրականում չենք զգում։ Հիմա դու ինչ ես զգում, Սառա։ Այն ինչ դու։ Հաստատ։ Վստահ ես։ Քեզ եմ հարցնում, վստահ ես։ Ես որպես տերական պատասխան ընդունեմ, հա։ Դե Սառա։ Ես գիտեմ, որ մենք շատ բաներ ունենք խոսելու, բայց ամենից առաջ ուզում եմ ասել, որ չեմ ուզում քեզ կորցնեմ։ Չեմ ուզում Գոր մի օր արթնանամ ու հասկանամ, որ մենակ եմ, որ դու գնացել ես ու ես մենակ եմ մնացել։ Չեմ ուզում հասկանամ, որ հպարտությունս հաղթել է սիրուս։ Եթե դու ինձ հետ չլինես, Գոր, ես մենակ եմ լինելու։ Կապ չունի ովքեր կլինեն կողքիս, ես մնալու եմ մենակ։ Ես քեզ շատ եմ սիրում։ Ես հասկանում եմ, որ մենք շատ բաներ ունենք դեռ խոսելու իրար հետ։ Ինչքան էլ չկարողանամ հիմա իմ էմոցիաները զսպեմ։ Բայց ամեն հասկանում եմ, որ շատ բան ունենք քննարկելու, պետք է հասկանանք հետոն ինչա լինելու։ Սպասի, հեսա դուրս գանք ու խոսանք, հա։ Ես դուրս եմ գալիս, եթե հանգարց դրանք Երևան, չնայած շատ խիստ կասկածում եմ, որ ելնիկ Երևան, բայց ինչ ուզում ալինի կզանգես։ Չէիր ասել, որ ընկերուհի ունես։ Ժամանակ չկար այդ խոսալու, ամել ընկերուհի չի, նշանած սա։ Բա, որ Ռեբեկայի հետ մոտեք, դե, ուզում ասեմ, չի խանդում։ Ռեբեկան Սառայի քուրն է, ու հետո ինչ-որ շատ է սկսել Ռեբեկայի անունը տալ։ Ես քո նշանածից էի խոսում, Գոր ջան։
Հեսա գործերս կվերջացնեմ, կգամ ու ամեն ինչ կխոսանք։ Okay. Պաստորեն քույրեր են։ What չի։ Գնացինք։ Գոր, ինչ էր քեզնից ուզում այդ տղան։ Այդ անցած թեմայա մի մտահոգվի ընդհանրապես։ Չես ուզում ասել։ Սառ այդ քո թեման չի, ամեն մենք ավելի կարևոր բան ունենք խոսալու, տես չի։ Էլկա։ Արման, դու դեռ մեր տան տարածքում ես։ Հա, այստեղ եմ։ Ինչ որ բան է պետք։ Ինչ որ բանի կարիք ունես։ Ալո։ Էլկա։ Ալո։ Բարև։ Բարև։ Հասկացա, որ անհանգիստ ես, որոշեցի գալ։ Արման, ես շնորհակալ եմ Վարդի համար, բայց Գիտեմ, էլ չեմ անի։ Էլկա, լավ չես զգում քեզ։ լավ եմ։ Իրոք լավ եմ։ Ախր ինչի ես վեր կացել։ Պարկեր հանգստանայր։ Հիմա ավելի ես վատ զգալու քեզ։ Արման, պապիկը ասել է, որ դատավարությունը շուտ է լինելու։ Դե, հա, դատախազի որոշումն է։ Բայց դե մի օր լինելու էր, չէ։ Ու ասաց, որ վտանգ կա, որ կարող է քեզ էլ մեղադրեն։ Այդ ճիշտ է։ Դե հա։ Ես էլ կապ ունեմ այդ սպանության հետ։ Չգիտեմ, երևի լավն էլ էնա, որ մեղադրանք առաջադրեն։ Դու բոլոր մանրամասները գիտես։ Դու գժվել ես։ Չէ, ինչի։ Կարող է այդպես ավելի լավ լինի։ Հասկանում ես, սենց մեր համար ավելի դժվար է։ Ես չեմ կարող ուղղակի իմանամ, որ դու լավ չես զգում ու ես չգամ։ Անկախ մեր կամքից մենք անընդհատ իրար հանդիպելու ենք, տեսնելու ենք ու այդ ավելի ցավ է պատճառելու մեզ, իսկ ես չեմ ուզում, որ դու քեզ ավելի վատ զգաս։ Դրա համար հիմա մտածում եմ, որ ավելի լավ է մեղադրանք առաջադրեն ու այլ պատճառ չի լինի, որ մենք իրար տեսնենք ու եթե իրարից հեռու լինենք, երևի այդ ժամանակ քո համար ավելի հեշտ կլինի։ Դու քո ասածին հավատում ես։ Կլինի քայլանք։ Բայց ախր շատ թույլ ես, ավելի լավ էր պարկեիր։ Ոչինչ։ Կարևորը քո հետ եմ լինելու։ Ուղղակի չեմ ուզում տան մոտ խոսենք։ Դե այդ դեպքում արի նստենք մեքենան։ Ես էլ չեմ ուզում, որ մրսես ու նորից վատ զգաս քեզ։ Պաստորեն Ռեբեկան էր քեզ զանգել։ Հա։ Ես երեկել էի սպասում քեզ։ Մտածում էի, որ էլի կգաս տպարանի մոտ։ Մտածում էի, որ երբ գաս, անպայման պիտի խոսեմ քեզ հետ ու ասեմ, որ չեմ ուզում բաժանվենք։ Ուղղակի չեկար։ Այսօր էլ չէի սպասում, որ կգաս։ Մեկ-մեկ ինքս իմ վրա զարմանում եմ, որ նորից էլի հետ եմ գալիս։ Որտեվ նենց բաներ ես ասում ու անում, որ ինքս ինձ խոսք եմ տալիս, որ էլ հետ չեմ գալու։ Բայց հետո ջղայնությունս թողում է ու հասկանում եմ, որ ինչ-որ բան կիսատ է իմ մոտ։
Գոր, կներես ինձ։ Ես գիտեմ, որ նեղացրել եմ քեզ ու սխալ եմ եղել, ուղղակի Չէ, հիմա պետք չի, որ ոչ դու արդարանաս, ոչ էլ ես։ Երկուսս էլ սխալ ենք եղել, երկուսս էլ իրար չենք հասկացել, երկուսիս պատկերացումով էլ մենք ճիշտ ենք եղել։ բայց Կլսես։ Հիմա ամենակարևորը գիտես որն է, որ մենք իրար հետ խոսանք ու հասկանանք։ Պետքա, որ այս մեր հարաբերությունները շարունակվեն, թե չէ։ ինչի մասին ես խոսում։ Հիմա ես չեմ կարա քեզ խաբեմ կամ խաղամ, որ իմ համար այս ամեն ինչը մեկ է։ Չէ, ես շատ երջանիկ եմ հենց հիմա։ Լուրջ եմ ասում, շատ երջանիկ եմ, որ դու հենց հիմա իմ կողքին նստած ես, բայց ավելի կարևորը հետո ինչա լինելու։ Արի իրար ճիշտ հասկանանք։ Ես ինչքան էլ քեզ սիրեմ, երկրորդ անգամ այդ նույն տունտունիկի մեջ չեմ մտնելու։ Որ մյուս օրը զանգես ինձ ասես, պապիս դեմ է, մամաս լավ չի զգում իրան, Ձյաննան խանգարում է, չէ, այդպես պետքա չլինի։ Ես շատ բարձր եմ դասում են, որ քո ընտանիքը այդքան կարևոր է քո համար, որ դու շատ ես սիրում իրանց։ Բայց ես օրինակ իմ հարազատ քրոջից հրաժարվեցի, հանուն քեզ, հանուն մեր սիրո, նույնն էլ դու պետքա կարողանաս անես։ Հասկացի, տարբերություն չկա, ոնց որ Ձյաննան է իմ համար հարազատ, նենց էլ քո ընտանիքի անդամները քեզ համար։ Գիտեմ, հասկանում եմ։ Ինչքան էլ քեզ սիրեմ, մեկը ես չեմ կարող այդ թաքուն բաները խաղամ։ Չեմ ուզում տենց լինի, որ հերվում քեզ հաջողություն ասեմ, որ պապիկդ հանկարծ չտեսնի։ Եթե քո մեջ հարցեր լինեն, ուզում եմ գաս ու ինձ դիմես, ինձ հարցնես, ինձնից ճշտումներ անես, որ հետո էլ դրանից հետո հետևություններ անես։ Ուզում եմ նայես աչքերի մեջ ու հասկանաս դու ինձ հավատում ես, թե չէ։ Այս պատմությունը պետքա լինի մենակ իմ ու քո մասին։ Պետքա լինենք մենակ ես ու դու։ Մենակ դու ինձ ասա, որ իմ հետ ես լինելու, ես մնացած բոլոր հարցերը կլուծեմ։ Գոր, ես էլ եմ հոգնել այս վիճակից։ Ես էլ եմ զգում, որ առանց քեզ չեմ կարողանում ու ուզում եմ, որ մեր պատմության մեջ մենք մենակ լինենք։ Ուրեմն հենց այսօր գնում եմ պապիկիդ հետ խոսամ։ Ավելի ճիշտ կլինի, եթե առաջինը ես խոսեմ։ Չէ, Սար, դու պետք չի որ խոսաս, որտեվ էլի նույն պատմությունը կկրկնվի։ Պապիդ կջղայնանա քո վրա, դու կխեղճանաս։ Ավելի լավ է ես խոսամ, որտեվ ինքը որ ուզենա թելադրի, թե մենք ոնց ապրենք, ես որ հաստատ չեմ խեղճանալու։ Ուզում եմ հիմա ասես, որ իմ հետ ես լինելու, եթե անգամ իմ ու պապիդ խոսակցությունը չստացվի։ Հա, հասկանում եմ, հիմա քեզ ընտրության առաջ եմ դնում, բայց դու պետք է հստակ որոշում կայացնես, հասկանաս։ Եթե իմ հետ ես լինելու, ես բոլոր հարցերը կկարգավորեմ։ Սառա, ես չեմ կարող կիսատ ապրեմ, ես չեմ կարող հանդուրժեմ, որ դու իմը լինես, ու մենք գաղտնի հանդիպենք իրար հետ։ Չէ, ես ուզում եմ նորմալ մարդկանց նման, ես քեզ երբ պետքա դիմավորեմ, երբ պետքա ճանապարհեմ, եթե ուզում եմ ձեռքդ բռնեմ։ Բայց նորից եմ ասում, այս ամենամեծ թեման չի, ամենամեծ թեման այն է, որ դու միշտ հստակ իմ կողքին կանգնած լինես։ Արման, ես որ հիշում եմ այդ դատավարության մասին, սյուրտս կանգնում է։ Ինչի։ Հարցնում ես։ Դու որ իմ տեղը լինեիր, ինչ կանեիր։ Երկուսս էլ գիտեինք, որ այդ օրը մի օր գալու է։ Բա որ ինձ կանչեն դատի ու ես ստիպված լինեմ այս գործի վերաբերյալ վկայություն տամ։ Բա որ չէ։ Հաստատ կկանչեն։ Արման, ես չեմ կարա։ Ես չեմ կարա քեզ մեղադրեմ դատարանում։ Ես չեմ կարա անգամ պապայիդ մեղադրեմ հասկանալով, որ իրան մեղադրելով քեզ եմ վնասելու։ Ես ինչ եմ անելու այդ պահին։ Իմ մասին մտածել ես։ Էլկա, դու էլ չի ասում, որ մեղավորը պետքա պատասխան տա։ Դու էլ խոսում արդարությունից։ Հիմա եկել է այդ քո ասած արդարության պահը։ Արդարություն։ Այդ արդարությունը մեկ-մեկ այնքան անարդար է մեր հետ,
Այս կյանքում ոչ լիարժեք ճիշտ կա, ոչ էլ լիարժեք արդարություն։ Հա, ճիշտ է մարդասպանը պիտի բանտում լինի։ Բայց դրանից առաջ ու հետո այնքան բայցեր կան Արման։ Ես ինքս ինձ հարցեր եմ տալիս։ Արդյոք ճիշտ է, որ քո պապան իմ պապայի փոխարեն պատասխան է տվել։ Արդյոք ճիշտ է, որ մենք իրար այդքան սիրում ենք, բայց մեկը միասին չենք կարող լինենք։ Ու վերջի վերջո ճիշտ կլինի արդյոք, որ պապատ պապայի սպանելու համար պատասխան չտա։ Ես չգիտեմ արդեն Արման։ Ես խճճվել եմ մտքերիս մեջ, հասկանում ես։ Ես երբեք այսքան անօգնական չեմ եղել Արման։ Ես քեզ շատ լավ եմ հասկանում, որովհետև ես էլ եմ նույն իրավիճակում։ Բայց երբ որ քեզ այս վիճակում տեսնում եմ, ինձ ավելի վատ եմ զգում։ Ես չեմ ուզում, որ դու դատարանի դահլիճում ասես բաներ, որոնց համար հետո կարող ես զղջաս։ Ես չեմ ուզում, որ հորդ Շիրիմի առաջ ինչ-որ պարտավորություններ ունենաս կամ պարտք մնաս։ Ես էլ ինչ անում եմ, իմ հոր համար եմ անում։ Էլկա, դու էլ պետքա քո հոր համար անես ամեն ինչ, որ խղճիդ վրա ուրիշ բան հանկարծ չծանրանա։ Արման, բա դու հասկանում ես երտս ոնց է ցավում Արման, ես մեռնում եմ ցավից։ Դու այնտեղ ինչ էլ ասես կամ չասես, մեկը որոշումը չի փոխվելու։ Դրա համար արի հիմա իրար հետ պայմանավորվենք, որ դու ասելու ես ամեն ինչ, որ հանկարծ խղճիդ վրա ոչ մի բան չծանրանա։ Լավ։ Ոչ ես, ոչ էլ ուրիշ մեկը քեզ ոչ մի բանում չի մեղադրելու։ Ես եմ մեղադրելու։ Այդ ամենացավոտն է Արման։ Ես չեմ կարա։ Հասկանում ես, ես չեմ կարա ասեմ բաներ, որոնք որ քեզ վնասելու են Արման, չեմ կարա ուղղակի։ Ես ինչքան էլ հասկանամ, որ մենք իրար հետ էլ չենք կարա լինենք մեկը չեմ կարողանում չմտածել քո մասին, չեմ կարողանում չտանջվել, չանհանգստանալ։ Ինձ ասա, ես հասկանամ, ինչ անեմ Արման, ինչ անեմ։ Ինչ։ Գոր մենք հիմա հաշտվել ենք, չէ՞։ Չէ։ Չգիտեմ, մտածում եմ։ Ես ուզում եմ, որ ամեն ինչ առաջվա նման լինի։ Այստեղ մենք տարբեր բաներ ենք ուզում, որտեղ ես չեմ ուզում առաջվա նման լինի։ Ես լրիվ ուրիշ բան եմ ուզում։ Ես էլ։ Կներես ինձ։ Ես ուղղակի, ինչպես միշտ էմոցիաներս չկարողացա կառավարել։ Էլկա, ամեն դեպքում, եթե սիրում ես ինձ ու ուզում ես, որ լավ լինեմ, պետք է առաջին հերթին քեզ լավ նայես։ Կարևոր չի ես ուր կլինեմ, ինչ կարգավիճակում կլինեմ։ Դու պետք է քեզ լավ նայես, որ ես լավ լինեմ։ Ես միշտ ամեն ինչ իմացել եմ քո մասին։ Ու հիմա էլ եմ իմանալու։ Ու եթե հանկարծ ես իմանամ, որ լավ չես, ես դրանից էլ ավելի վատ եմ լինելու։ Էլկա, ուղղակի քեզ լավ նայի։ Ես քո ցանկացած հարց ու խնդիր լուծել եմ, հիմա էլ եմ լուծելու։ Եթե հանկարծ դատարանը մեղադրանքը հաստատի ու ինձ կալանավորեն, այդ կապ չունի։ Ես էլի քո համար ամեն ինչ կանեմ, ուղղակի արդեն նույնը չի լինի։ Հա, ես կուզեի ասեի, որ կյանքը չշարունակես, որ երջանիկ լինես, բայց երևի այդքան ուժեղ չեմ։ Մենակ մի բան կասեմ, որ քո երջանկությունը իմ համար ամենակարևորն է։ Արման, ֆիզիկական բաժանումը ոչ մի բան է, եթե մարդիկ իրար սիրում են։ Ու երջանկությունն այն զգացմունք է, որ մենակ սիրածդ մարդու կողքին կարա զգաս։ Տուն գնա։ Ու էլ տնից դուրս չգաս, միջև լավանաս։ Կլինի։
կլինի։ Ախր դու ինձ սխալ ես հասկացել, Էլկա, ես քեզ շատ եմ սիրում, ու դրանից կարևոր բան չկա այս աշխարհում։ Ու այդ սերը մենակ հերիք է, որ ես ուղղակի թքած ունենամ ամեն ինչի վրա, ջնջեմ ամեն ինչ, որ մենակ թե քո հետ լինեմ, հասկանում ես։ Իմ համար չի կարա մեկ լինի քո այս վիճակը, Էլկա, ես քեզ շատ եմ սիրում։ Ու մեկը չեմ հավատում, որ կարա քո համար մեկ լինի այս ամեն ինչը։ Ու ուզում եմ հասկանաս, որ իմ համար հաստատ մեկ չի։ Ես ուղղակի շոկի մեջ էի, ես չգիտեի ինչ անեի, ես տեսել եմ ու չեմ հասկացել, թե ինչ եմ անում, խնդրում եմ, հասկացի ինձ, Էլկա, ես չգիտեի ինչ անեի։ Լավ, ես այդքան նեղացրել եմ քեզ։ Ում զանգեմ, Ռեբեկային, Էլկային, թե Նարինեին, չգիտեմ ինչ անեմ։ Արմանն էր եկել։ Էլկա, դու ամեն ինչ շատ ճիշտ ես անում։ Մենք երկուսս էլ հասկանում ենք, որ դուք… Ռեբեկա, խնդրում եմ քեզ, մի ասա ոչ մի բան։ Ինձ այդ ամեն ինչը լավ էլի է ցավացնում։ Ռեբեկա, ինձ չի սփոփում այն, որ ես ճիշտ եմ անում։ Ընդհանրապես չի սփոփում, հասկանում ես։ Ոյ վերջապես։ Ինչ ա եղել։ Պարոն Սարանն արդեն կոնֆերանս դալիճում, հա։ Տեղյակ չեմ, ես էլ եկել էի, որ իրան տեսնեմ։ Մի րոպե, այսինքն դուք միասին չեք, ինքը տպարանում չի։ Ոնց, դեռ չի եկել։ Արդեն չգիտեմ ինչ անեմ։ Ժողով էր հրավիրել ու կարևոր հանդիպում ուներ։ Բոլորն իրեն են սպասում, բայց ինքը չկա։ Այսքան տարվա մեջ սենց բան չէր եղել։ Ես էլ եմ զանգել, բայց անջատում է։ Այս Սարոյանի նման չի։ Հա, ես էլ եմ դա ասում, բայց ախր չգիտեմ ինչ պատասխան տամ դալիճի հավաքվածներին։ Սարոյան։ Արման ջան, դու որտեղ ես։ Ես տպարանում եմ։ Եկել էի, որ ձեզ տեսնեմ, բայց Գայանեն ասաց, որ այստեղ չեք։ Ասաց, որ հանդիպում ունեք, ժողով ունեք, բայց չեք եկել։ Հա, ճիշտ ասում, ես լրիվ մոռացել էի։ Ինչ ա եղել, ձեզ լավ եք զգում։ Հա, լավ եմ, լավ։ Դու հիմա արի իմ հետևից, ես քեզ իմ հասցեն հիմա կասեմ։ Իսկ Գայանեին ասա, թող այդ ժողովը հանի։ Հանի, թե հետաձգի։ Չէ, թող հանի, ես հետո բոլորի հետ կխոսեմ։ Լավ, հասկացա։ Նոր։ Բայց ո՞նց անեմ։ Մենք այդ հանդիպանը 2 ամիս սպասել ենք։ Սարոյանի որոշումները չեն քննարկվում։ Լավ։ Լավ, ինչ է կատարվում հետդ Սարոյան։
Չէի գալիս, որ մամ կարաս ինձ լսես։ Ռեբեկան ասաց, որ Արմաններ եկել։ Ուղղակի լսի ինձ, հա։ Մամ, ես չեմ ուզում, որ դու ինձ ասես, որ ես սխալ եմ անում։ Առավել ևս չեմ ուզում, որ ասես, որ ճիշտ եմ անում։ Ես չգիտեմ դատարանում ինչ կլինի, բայց խնդրում եմ քեզ։ Իմ հետ եղի, հա։ Ուղղակի իմ կողքը եղի, մամ։ Ես ուզում եմ, որ դու իմ կողքը լինես հիմա ու հետո էլ դատարանում։ Ինձ մենակ չթողես, հա։ Իմ աղջիկ։ Ժողովը հանեց կայանը։ Հանեց։ Լսի Արման, մենակ խնդրում եմ առանց հարցերի։ Դեմքիցդ տեսնում եմ, որ պատրաստում ես հարցեր տալ ինձ։ Կարծում եմ մենք այն հարաբերությունները ունենք, որ կարող եմ ձեզ հարցեր տալ։ Ինչ է կատարվում։ Ինչ-որ բան ա եղել։ Լավ չեք զգում ձեզ։ Չէ, լավ եմ, Արման ջան, ուղղակի հոգնած եմ մի քիչ։ Սարային պիտի տեսնեմ։ Մեքենադ որտեղ ես կայանել։ Եթե հեռու եմ մոտեցրու։ Չէ, ստեղ մոտ է։ Հիմա կգամ։ Հեռախոսը դա։ Չեմ ուզում պատասխանեմ։ Պատասխանի։ Պապինը ասել էր, որ տպարանի հետ կապված ինչ-որ կարևոր խոսակցություն պիտի ունենանք։ Պատասխանի։ Ալո։ Ալո, Սարա, Հա, պապի ջան, լսում եմ։ դու հիմա տպարանում ես։ Չէ, բայց եթե դու այդտեղ ես, կարող եմ գալ։ Չէ, դու արի ուղիղ ընթերցողի այգի։ Տեղը գիտես։ Հա, կգամ։ Դե սպասում եմ։ Արի։ Լավ։ Գնանք։ Հա, կգնանք։ Բայց ամեն ինչ կարգին է։ Հա, ինչու ես հարցնում։ Պարոն Սարոյան, ես ծնված օրից ձեզ ճանաչում եմ։ Ու հասկանում եմ, որ ինչ-որ բան է կատարվում։ Ես իհարկե իրավունք էլ չունեմ ասեմ, որ ասեք ինձ, բայց գոնե ասեք, թե ինչ կարամ անեմ, ինչով կարող եմ օգնել ձեզ։ Արի ուղակի փակենք այս թեման, լավ։ Իսկ հիմա գնում ենք ընթերցողի այգի։ Արի։ Գոր ոչինչ, որ ես գնամ։ Որ ասեմ մի գնա չես գնալու։ Դե այդքան էլ լավ չի ստացվի, բայց մի բան կհորինեմ ու չեմ գնա։ Գոր ես չեմ ուզում թեկուզ պատահաբար այնպիսի քայլ անել, որով քեզ կնեղացնեմ։ Չեմ ուզում առանց քեզ մնալ։ Այ հենց դրա համար էի ասում, որ պետք է հստակ հասկանանք մեր անելիքները։ Դու ինչ էլ անես, ես քո կողքին եմ լինելու։ Հիմա իմ միակ նպատակը քեզ հետ ամուսնանալն է։ Հա լուրջ, ուրիշ ելք չեմ տեսնում այս ամեն ինչի մեջ։ Համել մենք երեխա չենք, չէ, որ մտածենք իրար քիչ ենք ճանաչում, հələ շուտ ամուսնանանք կամ իրար չենք հասկանում։ Ես հստակ գիտեմ, որ քեզ եմ սիրում ու հստակ գիտեմ, որ ուզում եմ դու կողքս լինես։ Հա, տենց է, եթե դու կողքս չեղար, ուրիշ ոչ մեկ չի լինելու իմ կողքը։ Մենակ ես վստահ լինեմ, որ դու միշտ իմ հետ ես լինելու։ Ես կպայքարեմ բոլորի դեմ։ Բոլոր խնդիրները կոչնչացնեմ։ Դու ինձ չես վստահում, Գոր։ Իսկ ես դրա առիթը չունեմ, Սարա։ Լավ, արի այսպես անենք։ Ես կգնամ տպարան պապիկի հետ կխոսեմ, հետո կգամ ու մենք շատ լուրջ խոսակցություն կունենանք։ Դե հարսանիքի օրը որոշելը լուրջ է, չէ՞։ Չնայած ես հարսանիք չեմ ուզում։ Ինձ դուր է գալիս, այն որ
փոքր հավաքույթ են ունենում, պսակադրության նման։ Չնայած երևի դու ուրիշ պլաններ ունես։ Գիտես ինչ եմ ուզում, որ հարսանեկան զգեստով եկեղեցի մտնեմ, այ դա շատ եմ ուզում, որովհետև Աստծո օրհնություն ստանալը ամենակարևորն է, իսկ մնացածը կարող է եւ չլինել։ Հիմա ես ոնց կարողանամ քեզ բացատրեմ, թե ինչքան շատ եմ ես քեզ սիրում։ Ոչ մի բառ մի ասա։ Ուղղակի ինձ մենակ մի թող։ Ես ինչ էլ ասեմ, ինչ էլ անեմ, եթե նույնիսկ ջղայնացած ժամանակ ասեմ գնա, մի գնա, հա։ Որովհետև ասում եմ գնա, հետո սպասում եմ երբ ես գալու։ Գոր։ Ես ամեն օր ու ամեն ժամ քո կարիքն ունեմ։ Գիտեմ, որ շատ խնդիրներ եմ առաջացնում քեզ համար, ու երբեմն այդ խնդիրները հարթելու փոխարեն ավելի եմ բարդացնում, բայց Դու ոչ մի խնդրի մասին մի մտածի։ Ես դրանց լուծումները անպայման կգտնեմ։ Հիմա արի քեզ տանեմ պապիկիդ մոտ, ես էլ մի երկու գործ ունեմ, անեմ վերջացնեմ։ Գոր, դու խոսել ես Սիանայի հետ։ Սիանային ինչի հիշեցիր։ Երեք զանգել էր, հանդիպել ենք։ Ինչ։ Եթե ասեմ ինչի համար ավելի կզարմանաս։ Ոչին եղացրել քեզ։ Չէ, ուղղակի քեզ էր փնտրում, ուզում ամեն ինչ անել, որ հաշտվեք։ Գոր, ինքը ճամպրուկով էր ու գնալու մասին էր խոսում։ Գիտեմ, ինձ համար էլ անսովոր, որ ինչ-որ լավ բան է ուզում անել, բայց ինքը անկեղծ էր։ Միևնույն ժամանակ տարօրինակ, բայց ինքն իրեն նման չէր։ Գորից թվում է դու պիտի խոսես հետը, որովհետև լավ վիճակում չէր ինքը։ Սպասեմ։ Չէ, դու գնա։ Ես Սարայի հետ կգամ։ Կարող ես հանգիստ լինել։ Գնա, գնա։ Ձյան։ Ձյան։ Գոր, ես գնում եմ, անհանգստանալու կարիք չկա, հենց որ տեղավորվեմ կզանգեմ քեզ։ Ու վերջում գրել եմ այն հասցեն, որտեղ որ հնարավոր է գտնես Սաքոին, այդ ընտեղեն է հյուրանոցի գործով։ Չգիտեմ ինչքանով քեզ կօգնի Սաքոին գտնելը, բայց չեմ ուզում մտածես, որ անդառնալի կորցրել եմ խիղճս։ Ես քեզ շատ եմ սիրում, Գոր։ Ալո։ Սակո դու ես։ Ով է։ Անունս քեզ բան չի ասի։ Ուղղակի ինձ քո համարը տվել են, ասել են, որ վստահելի մարդ ես։ Հնարավոր է հանդիպենք։
Գործ կա։ Ալո, լսում ես։ Արի մի հատ հասկանանք, էլի լինում է հանդիպել, թե ես ուրիշ մարդու դիմեմ։ Ուղղակի ինձ ճիշտ հասկացի, իմ համար շատ կարևոր հարց է, հենց մարդու չեմ կարա դիմեմ։ Ինձ խորհուրդ են տվել, որ քեզ զանգեմ, դրա համար հիմա քեզ եմ դիմում։ Քեզ ով է համարս տվել։ Դե հիմա ինչ կարևոր է։ Փողն էլ ընդհանրապես խնդիր չի։ Դու փողը ասում ես, ինչքան որ քեզ հարմար է։ Այտենց պայմանավորվում ենք։ Բայց դու էլ պետք է քո գործ անես առանց ինչ-որ հարցեր տալու։ Ամել հեռախոսով սենց երկար բարակ չխոսանք, ավելի լավ է տեղ ու ժամ ասեմ, գաս հանդիպենք մանրամասն քննարկենք ամեն ինչ։ Լավ, կհանդիպենք։ Տեղն ու ժամը կուղարկեմ։ Կսպասեմ քեզ։